Մաչյանեց մշակութային վրթակաղաքում ստեղծվել է մշակութային բարձրագույն ներկայացուցչական մարմին, մշակութային խորհրդարան, որը կնպաստի մտավորականության և հասարակության շփման ակտիվացմանը ի նպաստ հայ մշակույթի շահերին։ Այս անգամ մշակութային խորհրդարանի հյուրն է հայ բանաստեղծ 10 գրքի հեղինակ Հայաստանի գրողների միության անդամ Դավիթ Մշեցին։ Հանդիպումը կկայանա փետրվարի 10-ին, 5-7-ի, ժամը 18-ին։ Հյուրընկալ՝ լուսանկարիչ, գեղանկարիչ, կոլաժիստ, բեմադրիչ, գրող, Հայաստանի գրողների միության պատվավոր անդամ, Մաչյանենց մշակութային վրթակաղաքի հիմնադիր Գրիգոր Մաչյանենց Բաբախանյանը։ Մուտքն ազատ է, տեղերը սահմանափակ։ Գրանցվել նախապես հեռախոս 094 32 10 45։